Այ օրինակ, ի՞նչ է ձեր կարծիքով նախանձը։ Ձեզ հարց տվել եք ինչ է նախանձը, օրինակ ինչու է մարդ նախանձում, կամ լավ բան է նախանձը, կա բարի նախանձ, չկա։ Ես կարող եմ իմ օրինակով ասել, որ շատ կյանքի մեծ մասը անցել է նրա մեջ, որ ես շատերին նախանձել եմ, շատերին, իմ տարիքակիցներին, ինձնից մեծերին, նույնիսկ փոքրերին, երբ որ արդեն հասուն տարիքում էի, ասում էի, ինչու է օրինակ այս մարդը այսքան բան ունի, ես չունեմ։ Հիմնական դա նյութական նախանձ էր։ Այսինքն, չգիտեմ, մեկը մեքենա ուներ, ասում էի, լավ, ես ինչու չունեմ, օրինակ, չգիտեմ, հաստատ իրա չափ խելք ունեմ, նույնիսկ իրենից ավելի։ Հետո որ իմանում էի, որ այդ մարդը բարձրագույն կրթություն չունի նույնիսկ, ասում էի, ոնց կարա տենց անարդար լինի, երբ որ, չգիտեմ, ես բարձրագույն կրթություն եմ ստացել, մեծ հաշվով շրջապատում, երբ որ ինչ-որ խոսակցություն ա լինում, միշտ համեստություն թող չհնչի, անհամեստություն կներեք չհնչի, միշտ կարող ես հավասարը հավասարի հետ խոսել, նույնիսկ մի բան ավելի, ինչն է։ Այդ նախանձն է, ժողովուրդ։ Ամեն մարդ ունի իր ժամանակը, որ կհասնի հաջողության կամ չի հասնի։ Դա կյանքի օրենքն է, այսքանը։